Սիրված երկիշ Տիգրան Ասատրյանը այսօր նշում է ծննդյան տարեդարձը։ Ի տարբերություն իրենց մնացյալ առիթների, այս անգամ Տիգրանը կնոջ և մի քանի ընկերների հետ մեկնել է Մայամի, հենց այնտեղ նշելու օրը։ Հետևելով նրա հրապարակումներին երևում է, թե ինչպես է զույգը վայելում հանգիստն ու շքեղ նշում Տիգրանի ծննդյան օրը։ Սթարնյուզը ներկայացնում է կադրերն ու մեկնաբանությունները թողնում ձեզ։